իսկ արդյոք նման դպրոցը պարտադիր պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում։ Եթե մենք խոսում ենք հայկական աշխարհ, Սփյուռք, Հայաստան, դուք նոր բերեցիք նույն Մեկոնյան վարժարանի օրինակը, միգուցե այդ քաշշուկներից եւ շատ ավելի անկախ ազգային հենքի վրա ժամանակակից դպրոց լինելու համար միգուցե պետք է նայել Սփյուռքի, որովհետեւ ախտաջախում անելու, որովհետեւ ինչու եմ դա ասում, հայերի մոտ իմ կարծիքով մեզ բոլորիս մոտ կա հետեւյալը, մենք շատ ենք սիրում օտար ազգերի բրենդները։ Ես համոզված եմ, որ Հայաստանում ապօրների մեծ մասը, այդ թվում նաև որոշակի դիրք եւ իշխանություն ունեցողները ավելի մեծ սիրով իրենց երեխային ուղարկեին լավ համարում ունեցող հայկական դպրոց, եթե հայկական դպրոց Հայաստանում չլիներ, որևէ ձեր ախտաջանքի։ Երկրորդն է։ Շնորհակալություն ես ասեմ, որ սկսել ենք հենց ձեր հետ ասածից, այսինքն մեր ֆիզիկայի ուսումնասիրությունը որ անում ենք, մենք հենց պատկերացնում ենք այդպես, որ եկեք արագ հավաքվենք, ուսումնասիրենք, վերցնենք լավագույն դպրոցը, այդ լավագույն դպրոցը հնարավորինս լավացնենք և ստանանք հարաժեշտ երեխեք։ Բայց ուսումնասիրությունից հետո մեր թերերը կապվեցին, որովհետև գիտեք, սկսած, ինչ ասեմ, շենքային պայմանների մասին չխոսեմ, որ չկա ընդհանրապես շենք, դպրոցական որևէ չափանիշի համապատասխան։ Հետո մենք տեսանք շատ այսպես սահմանափակ մտածելակերպ, հատկապես թիմերի մեջ, որոնց հետ սկսեցինք աշխատել։ Կրթության այդ մեծ տեսլականի, համաշխարհային կրթության այդ շնչառության, զգացողության լիակատար պակաս տեսանք։ Մեր ընկերներից մեկը, որ կողքս նստած է, շատ հետաքրքիր մի շատ դիպուկ պատապան տվեց, առանց վիրավորելու դիպուկի։ Ասեց, որ Հայաստանում մենք ավելի շուտ ունենք կրթական աղանդներ, քան կրթական հաստատություն։ Որտեղ այսպես թե այնպես, ոնց որ գիտեք, մասնագիտության մեջ վերածվում է աղանդավորության այդ կրթությունը։ Այդ մեծ տեսլականը, որ չկա, մասնակի մի բան որ բացում ես, ասենք, երբ որ ռեպետիտորները իրար հետ հավաքվում են, հավանաբար չեմ ուզում անուն տալ, որպեսզի դուք հասկանաք, որ դպրոցի մասին է։ Երբ ռեպետիտորները իրար հետ հանդիպում են ու հաշվարկում են, որ մարդիկ X գումար են ծախսում իրենց երեխաների ինստիտուտ ընդունելու համար, ստեղծենք մի դպրոց, որ այդ X գումարը կտանում ես, մենք իրենց երեխաներին կտանք, ինչ որ իրենք ուզում են։ Եվ այդպես ստեղծվում է դպրոց։ Բայց դուք տեսնեք ինչ նեղ տեսլականի շուրջ, դպրոցը չի դրել նպատակ, ասենք, չգիտեմ, հարված եւ այլն, այսինքն ռեպետիտորական հարց է լուծում դպրոցական երեխային նախապատրաստենք տեղական հոգիներ համար։ Այստեղից են բխող բոլոր սահմանափակությունները եւ մտածելակերպային աղանդավորությունը։ Մենք տեսանք, որ այդ թիմերի հետ, եղած թիմերի հետ, կոնսերվատիվ, կարծրացած թիմերի հետ առաջ գնալ պրակտիկորեն հնարավոր չի։ Մենք փորձել ենք այդ ճանապարհով գնալ եւ եկել ենք շատ օրը համոզում, որ այն ինչի մասին, որ մենք խոսում ենք, իր արժեքային, որակական, մասնագիտական, հումքային առումներով պետք է միանգամից կրիտիկական լուրջ մասսա գոյացնել, որպեսզի մենք կարողանանք որոշակի